Մերժվածների 99%ն ասում է 2022 թվականն ազգային ազատագրական շարժման տարի է լինելու։ Արդեն 3 տարի է ասում են դեռ մինիմում 30 տարի էլ կասեն։ Չհարգելիներս ազգային ազատագրական շարժման տարին 2018 թվականն էր, որը բացի ձեր նման փրկիչներից անվերապահորեն հայ ազգին ազատեց նաև երկրի թալանից, բանակի թալանից, քաղաքական եւ այլ սپانություններից, ընտրություներ կեղծելուց աթրագլուխների եւ մյուս հովանավորներ ունեցողների անորինականություններից զուգարաններում ծեծվելով սպանվելուց երկիրը բաժան բաժան անելուց երկրի մնացած փշրանքներ նո tardի նվիրելուց աթկատներից սոված զինվորներից ված չկրակող եւ հնամաշ ձենքից անմեղ մարդկանց դատելուց կտրտած ասֆալտներից հին դպրոցներից փլուզման եզրին գտնվող մանկապարտեզների ցածր թոշակներից ու աշխատավարձերից անարժանապատիվ կյանքի այլանդակստ վերից տարատեսակ ստերից կարծիք չունենալուց այլ կարծիք հայտնել չկարողանալուց անпадջելիությունից մենաշնորներից համարյա բոլոր բնագավառներում ընտրության հնարավորություն չունենալուց ճահանադրական կարքի տապալումից նոր հոկտեմբերի 27-ից ու մարտի 1-ից շարունակելի ի՞նչն էլ դեռ չի արվել կար við վստահեմ ուղակի դաշան պաթերազմը պանդեմիան եւ հինգերորդ շարասյունը խանգարել եւ հիմա էլ են խանգարում երկի Ես բնականոն ընդցքին տանելու համար։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Սևակ Մուսաթյանը։ Լովա Եղիազարյանը գրում է. «Հրանտ Բագրատյանն ասուլիսի ժամանակ հայտարարել է, որ Վարչապետին շատ քիչ ժամանակ է մնացել։ Եթե Մեղա գա կա քաղաքական բոլոր ուժերի ներեգություն ֆքնտրի, ես պատրաստ եմ ստանձնել իր դեսպանը լինել, որเปզի երաշխիկներ ստանա ու հանգիստ հեռանա», - ասել է նա։ «Այս մարդը նոր տարվա գինարբուքի խոմարից հաստա դուրս չի եկել։ Կամ էլ տղերքով Ռոբերտով, Սերժո Վանեցյանով, Դաշնակներով, Գինարբուկի թեժ պահին Հրանտին խնդրել են, թե ախպեր, համոզի Փաշինյանին, որ մեզանից ներեգություն խնդրի ու հանգիստ հեռանա, թե չէ գիտես, այս ավանդական միամիտն էլ հավատացել է։ Երկրի վերածննդից կատաղած համատարակ ջղաձկություն է սկսվել ռևանշիստների ճանվարում։ Հակառակ դեպքում ինտելեկտուալ Հրանտ այդ պիսի խելապակաս մտքեր չեր արտաբերի։ Շողմովսիսյանը գրում է՝ «Իմի բերելով ընթանուր իրավիճակը Հայաստանի նոմ արձանագրում ենք, որ 2021 թվականի հունիսի 20-ի ներդրույթներով լուծվեցին ներքաղաքական հարցերը։ Արնվազն 5 տարով ներքաղաքական ճգնաժամ չկա։ Ճիշտ է, թալանչիները օրը մի բան մոգոնում են, բայց դրանց ժողովրդի մեծամասնությունը ոչ հավատում է, ոչ էլ լսում։ Արտաքին քաղաքականությունը արդեն ուրվագծվել է եւ նոեմբերի 16-ին Ալիևը Բեռնին Ուղիղ հարված ուտելուց հետո ոնցոր գալիս է կառուցողական դաշտ եւ Վարչապետի հրապարական քաղաղության տարաշրջան բացելու թեման կամած-կամած ուրվագծվում է։ Միջանկի հարցը փակվեց վերջնականապես։ Սակայն այստեղ էլ գող ավազակ աղբերներով ներքին տականքի ցարի եւ Ալիեւի կողմից կարող են հրահրվել մանր-մունր խուլիգանություններ, կոնկրետ Հայաստանի ներքաղաղական դաշտը լարելու նպատակով, իշխող կուսակցության վարկանիշը գցելու նպատակով։ Դա էլ ենք հասկանում եւ պիտի պատրաստ լինենք, որ նման իրավիճակներում ժողովուրդը չընկնի ծնցումների մեջ։ Արցախի անվտանգության ապահովումը ռուսները վերծրել են իրենց վրա եւ մենք ունենք շատ լավ հնարավորություն, որเปզի ամրացնենք Հայաստանը։ Կարճ ամփոփելով արդյունքները առաջին հայացքից թվում է թե բոլոր հարցերը լուծել ենք եւ կարող ենք աչներս քաշել եւ հանդիստ ապրել։ Իհարկե չկա նման բան, այստեղ կա մի շատ կարեւոր գործընթաց, որը շարունակական է եւ ամենօրյա։ Կարելի է ասել նույնիսկ ամենաժամյա, դա քո ճի հայտարարած քոք մաշեցնելու գործընթացի դեմն առնելն է։ Ինչու՞ հենց այս հարցին կարևորություն տալիս իհարկե մեր առօրյա կենthանի շփումներից տարբեր քաղաքացիների հետ օրինակ խոսում եմ մարտկanc հետ եւ հասկանում որ շատերը քոչա սերժական մեդիա ալիքների պրոպագանդայի զոհն են դարձել եւ էլի ավելանում են իրենց շարքերը մարտը հարցնում են նիկոլա սերժին խիչի դատում բացատրում ես դատական համակարգի բare փոխումների մասին խոսքդ քիսատ ասում է ես տենց բաներից գլուխ չեմ հանում խի սերժին չի դատում նիկոլա եւ վերջ հիմա կ ասեք դե անհասկացողի մեկն է իմաստ չունի իսկ ես կասեմ այո միգուցե եւ անհասկացող է բայց նա ունի մեկ խվե եւ ձեզնից ցանկացածն էլ ունի մեկ խվե ուստի մեծ աշխատանք պետք է տարবি ժողովրդին բացատրելու լուսաբանելու եւ ճիշտը PARSE բացատրելու որเปզի թալանչիները ժողովրդին չկարողանան խփել եւ եթե քոչի հայտարարած քոքը մաշեցնելու գործընթացը թալանչիները չկարողացան իրականացնել երկու ամսում դա դեռ չի նշանակում որ իրենք դա չեն կարողանա անեն ասենք թե 3 տարում կամ թե 5 տարում այնպես որ տարին նոր է սկսվում թุลանալ պետք չի ներքին տականկի հնարավորությունները դերа գնահատել պետք չի եւ ավելի ակտիվ պետք է աշխատել ժողովրդի հետ ցանկացած ժողովրդի կարելի է խაფել ժամանակավոր բայց ոչ մեկի չի հաջողվել մշտական խაფել մի ամբողջ ժողովրդի բայց այստեղ վտանգը նրանում է որ եթե մի անգամ ժողովուրդը կրկին խափվեց ապա տասնյակ տարիներ հազարավոր թերապիաներ են պետք գալու որ քին շտկվի իրավիճակը CVKM-ը գրում է քաղաքական երկու պատգամավոր մանդատը վայր դնելու դիմում են ներկայացրել CVKM-ի ղեկություներով ԱԺ Ղախակացիական պայմանագրի խմբակցության երկու պատգամավոր Սեդրակ Թևոնյանն ու Սերգեյ Մովսիսյանը դիմում են ներկայացրել պատգամավորական մանդատը վայր դնելու մասին Մովսիսյանը Արագածոտնի մարզի Փարփի գյուղից է Թևոնյանը Արարատի մարզի Արալես գյուղից նա Արարատի մարզ Պետ Ռազմիկ Թևոնյանի որդին է Կայքը նաև գրում է. Խնամի Ծանոթoverline կամ Մերժող Թագուհի Թովմասյանի Գարեջրագործ Եղբորքին աշխատանքի ընդունվել Ազգային Ժողովում, որպես падգամավորի օկնական։ Ազգային Ժողովի պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Թագուհի Թովմասյանի Գարեջրագործ Եղբոր, Պետրոս Թովմասյանի կինը Անի Ստեփանյանը աշխատում է Ազգային Ժողովում, որպես падգամավորի օկնական։ Այս մասին տեղեկանում ենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հայտարարությամբ արագրերի ռեգիստրից նա որպես ազգային ժողովի աջակամարի օկնական աշխատանքի ընդունվել անցյալ տարվա սեպտեմբերին մինչ այդ Թովմասյանի եղբոր քինն աշխատել է աստղիկ բժշկական կենտրոնում եւ ստացել 64000 դրամ chnoyats նման ծածեր եկամուտին նա բանկային հաշիվներում 1.7 միլիոն դրամ է հայտարար արել եւ 350000 դրամ կանխիկ գումար Իրանունով բնակարան ունի Մալաթիա Սեբաստիա համայնքում Թագուհի Թովմասյանի հիմնադրած ժողովուրդ երթում հաջող կարող ենք տեսնել քննադատություն թե իշխանություններն աշխատանքի են ընդունում խնամի ցանոթ բարեկամ սկզբունքով սակայն զարմանալիորեն երթը բաց է թողել իրենց հիմնադրի հարսի նշանակումը ազգային ժողովում իդեպ որոշ տեղեկություններով ազգային ժողովի ընդիմադիր պատիվ ունեմ եւ հայաստան խմբակցություններում էլիքան նմանատիպ ԽԾԲ նշանակումներ ՍՎԿԵՄը գրում է ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալն ազատվեց Պաշտոնից։ Ազգային ժողովի նախaga Ալեն Սիմոնյանը դեկտեմբերի 30-ին կարքադրություն է ստորագրել, որում նշվում է՝ ղեկավարվելով Հայաստանի հանրային ծառայության մասին օրենքի 3-րդ հոդվածի 12-րդ մասով, Ազգային ժողովի խորհրդի 2017 թվականի հունիսի 12-ի ԱԺԽ-006L որոշմամբ, հաստատված առաջին հավելվածի 18-րդ կետի առաջին ենթակետով, եւ հիմք ընդունելով ով Ագրիկորյանի 2021 թվականի դեկտեմբերի 14-ի դիմումը կარկադրում է 2022 թվականի հունվարի 3-ից Աննա Գրիգորյանին ազատել ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի Տեգակալի Պաշտոնից ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղարին ապահովել Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով լրիվ վերջնահաշվարկի կատարումը նշված է կարկադրության մեջ